Amanoria հերոստացրագրերը լսարանին տոնական դրամատրություն փոխանցելու թերևս նախընտրելի նախագծերից են։ Իհարկե, բազմահազարանոց հերոստալսարանը ամեն տարի մի նոր ծրագիր դիտելու ակնկալիքով ու սպասումով է գանվում հերոստաէկրանի առջև, թե տարեմուտի տոնական հերոստահաղորդումները որքանով են արդարացրել հանրության սպասելիքները եւ ինչքանով են հետաքրքիր կամ դիտարժան եղել, փորձեցին կարծիքներն իմի բերել մեր անցկացրած հարցման միջոցով։ Այս տարի հետևելիք հերոստատեսության Ամանորիա ծրագրերին։ Ce e zgocem? Uite, ura hali voșii bani car, umora in baner anantat nu-i necărcăm vumer, e arăcinerum cazma kerpu în tonacan, hamergner, ima mi-a dierki, mi-a stumen, am pus ghișer să reghierkum. Heta crige, baneri șarcum, carul în tvarke, nain vor, e cea tehtăveți, iharke, gagică, Tsarukyan-ի այդ բարեգործական հիմնադրամի այդ գործողությունը, որը մեծ նշանակություն ունեցավ Հայաստանում ապրող բոլոր երեխաների համար, որտեղ չկար այնպիսի մի երեխա, որ այդ պահին նվերներ չստանային։ Եվ Գագիկ Ծառուկյանը այնպիսի գործարար է, այսինքն Հայաստանում ես գնահատում եմ իրեն կատարված քայլերը։ Չեմ նայել ընդհանրապես, հետաքրքրություն չկա։ Հետաքրքրություն չի ներկայացնում իրանից, դրա համար էլ չեմ նայել։ Չեմ նայել։ Հայկական ծրագրերը հիմնականում չեմ նայում, ու ռուսական ծրագրերը ավելի հետաքրքիր են։ Հայկականը մի քիչ շատ այդ քեղկատակությունը, ասենց ասեմ։ Չեմ նայել ընդհանրապես։ Հայկական չեմ նայել։ Ես ճիշտ ասած ռուսական ալիքներն եմ նայում, հայկականը չեմ նայում։ Որտեմ նայելու բան չկա։ Մի բանը 5 անգամ կրկնում են արդեն օգնել։ Չէ, հիմնականում երկեր էր։ Ուրիշ ոչ մի հետաքրքիր բան։ Չեն գնայում այսքան շատ։ Ավելի շուտ ռուսական։ Ճիշտ ասած չեմ հետևել այդքան, բայց ասում են, որ հետաքրքիր չի եղել։ Չեմ հետևել, ճիշտ ասած։